Հալելույա։ Ժորժան, չես որ հարսանիքի մասին չեմ խոսալու։ Եթե արդեն այդ եք մտածում։ Ուրիշ կարևոր բանի մասին եմ խոսալու։ Սոր բոլորս գիտենք ինչ օր է, արդեն ասվեց, Պենտեկոստեի օրն է։ Այն օրն է, որ Աստված իր հոգուն ուղարկեց, որ մեր մեջ բնակվի, որ ուրիշ ձև ասած, Աստված ինքը մեր մեջ բնակվի։ Ամեն։ Այն որ ասում է ժողովուրդ ջան, ես ձեռակեր տաճարների մեջ չեմ ապրում։ Ես ապրում եմ այն տաճարի մեջ, որ ես եմ սարքել։ Այդ մենք ենք, ամեն ժողովուրդ ջան։ Ու որպեսզի այդ Աստված իր սրբությունով կարենա մեր մեջ բնակվի, մի հատ խնդիր կար։ Այդ մեղքի խնդիրն էր։ Ամեն, այդ խնդիրն էր, որ բաժանում էր մեզ Աստծուց, որ ինքը չէր կարողանում, սխալ եմ ասում, որ մենք չէինք կարողանում մոտիկանալ նրան։ Մեր իսկ ապահովության համար, որովհետև Աստծո կատարյալ սրբության մեջ ոչ մի մեղք չկա, սիրելիներս, չի կարա գոյատևի։ Ամեն։ Դրա համար ինքը այդ զոհը մատուցեց, այդ վարձը վճարեց, որ օրինական ձևով նորից մենք կարենանք մեր հոր հետ միաբանվենք։ Ամեն։ Արժի մի հատ մեր Աստծուն սրա համար ծափարենք։ Ու դրանով չավարտվեց, նոր սկսեց այդ ազատությունը, որ տվեց, ասեց լսեք, մենակ չեք կարենալու, շատ դժվար ալնելու, մեկը ձեզ պետքա, որ պիտի օգնի, ու այդ մեկը ես եմ ասեց, ու իրա հոգով այցելեց մեզ, ու այդ օրն ենք այսօր մենք նշում սիրելիներս, ու ազատության հետ մի մեծ բան էլ է գալի, չասեմ բեռ, ասեմ լուծ, այդ քաղցր լուծ, այդ պատասխանատվության լուծն է սիրելիներս, այդ որ գրել եմ Տեր եմ, երբ որ հարսանիքի ժամանակ այդ հարց են տալիս, ինքն էլ պատասխանում է, այսինքն ինքը պատասխանատվություն է վերցնում այդ ժամանակ, երբ որ այս խոսքերն ասում, ամեն։ Ամեն։ Բայց մինչև դրան հասնելը, պիտի մի քիչ պատմություն անցնենք այս պահին։ Որովհետև սիրելիներս մի բան ասեմ ձեզ, երևի թե արդեն շատերը գիտեք սրա մասին, որ Աստված ինքը սիրում է ժամանակի ընթացքում իր գործելավոճը պահպանել որոշակի ձևով։ Սիրում է ինչ-որ մի բան, որ արել է, հետագայում հարյուրավոր տարիներ հետո, հազարամյակներ հետո նույն կերպ ինչ-որ ձև այդ նույն բանը անի։ Ոչ միշտ, բայց հաճախ լինում է տենց։ Ու այսօր պատմությունը հենց դրա մասին պիտի լինի։ Խնդրեմ, որ փոխեք։ Տեսեք։ Երևում է։ Հա։ Այս պատմությունը գիտենք։ Իսրայել ժողովուրդը ընկավ գերության մեջ Եգիպտոսում։ Ու այդ Աստված, այդ Իսրայելի Աստվածը, որ իրեն ընտրել էր որպես առաջնեկ, մեկին ընտրեց Մովսես անունով, ասեց ես քեզ պիտի օգտագործեմ, դու պիտի ինձ հետ գործակից դառնաս, որպեսզի իմ ժողովրդին ես ազատեմ այդ Եգիպտոսից, այդ ստրկությունից։ Ու ինչ արեց։ Մովսեսն էլ իր բաներով, որ չեմ կարա, չեմ խոսալ, չգիտեմ եւ այլ, Աստված ամեն ինչ դասավորեց, ասեց դու չես անողը, դու ուղղակի գնա, ասա ինչ որ քեզ ասում եմ, մնացածը թող իմ վրա։ Ամեն։ Եվ այդ ամեն ինչը տեղի ունեցավ, էլ չկրկնեմ, եւ այլ պատուհասներով Եգիպտոսը Աստված զարկեց, եւ այլ մի խոսքով մինչեւ որ սենց արդեն իրանց դուրս հրավիրեցին իրենց մեջից, ու ինչ ելավ այդ ժամանակ ժողովուրդ ջան, Աստված Իսրայել ժողովրդին ստրկությունից ազատագրեց։ Ամեն։ Կարելի է ուրիշ ձև ասել փրկեց։ Հա, Աստված իր ժողովրդին ստրկությունից, գերությունից փրկեց, ազատագրեց։ Ու գիտեք ինչ, այդ փրկելուց հետո ինչ արեց։ Ուղարկեց անապատ։ Մի բան ձեզ ասեմ, երևի սրա մասին գիտեք։ Այդ ճանապարհը այդ Եգիպտոսից Քանան, որ այն երկիրն են խոստմունքի երկիրը, որ խոստացել էր, ոտի ճանապարհը մոտավորապես 8-ից 11 օր է։ Նայած ոնց ես քայլում, ասեմ լիքը ժողովուրդներ երեխաներով, ասենք լավ թե մաքսիմում մի ամիս տևի։ Բայց Ժորժ ջան, այդ մարդիկ 40 տարի այդ անապատում սենց շրջան են պտտում։ Լավ, հարցը չէ առաջանում, Աստված ջանա, չես տենամ, որ ուղիղ ճանապարհ կա, դու նույնիսկ ծովը ճեղքում ես, որ ուղիղ ճանապարհով էթան, չես կարա մի հատ հարթ ճանապարհ պատրաստես, որ էթանք հասնենք այն խոստմունքի երկիրը, որ կոչվում է Քանան։ Ինձ հետ եք։ Ահա։ Ժողովուրդ, սրանից ենթադրում ենք, որ ազատագրությունը եւ ազատությունը նույն բանը չի։
Փրկությունը հավասար չի ազատ լինելուն։ Ինչի համար եմ սա ասում։ Փոխեք հաջորդ ֆոլիան, տեսեք ինչա գրե Հեսուն, հենց Հեսուի գրքում, ասում է, որովհետև Իսրայելի որդիքը 40 տարի անապատումը շրջեցին, մինչև որ բոլոր ազգը, այսինքն Եգիպտոսից դուրս եկած պատերազմական մարդիկը սպառվեցան, մահացան, չկային էլ։ Որ Տիրոջ խոսքին չէին լսել, որովհետև Տերը նրանց երթում արավ, որ նրանց բնավ ցույց չի տա այն երկիրը, որ Տերը նրանց հայրերին երթում էր արել, որ մեզ տա մի երկիր, որ կաթ ու մեղր է բխում։ Տեսեք ինչ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Այդ ընթացքում, որ Իսրայելին ուղարկեց ազատագրությունից հետո անապատ, այդի կոչվում էր ազատության process։ Որովհետև ինքը ազատագրել էր իր ժողովրդին Եգիպտոսից, բայց Եգիպտոսը իր ժողովրդից չէր ազատագրել։ Այն միտքը, մտածելակերպը, ստրկությանը, այդ իրանք արդեն սովորած, իրանք դուրս եկան այդ երկրից, այդ տարածքից, բայց այդ մտածելակերպը, այդ վարմունքը, այդ նիստուկացը, այդ ստրուկի մտածելակերպը իրանց մեջ էր դեռ, այդ Եգիպտոսը էլ իրանց մեջ էր։ Մարմնավոր ձևով իրանք դուրս եկան, բայց հոգեպես իրանք էլ կապված էին։ Ամեն։ Մի ուրիշ ձև ասած, ստեղ ինքը ասում է, չէ, հետ գնացեք, ասում է, իրա խոսքին չլսեցին, դրա համար Աստված թույլ չտվեց, որ Եգիպտոսից դուրս եկած այն բոլոր հասուն մարդիկ մտնեն Քանանի երկիրը։ Ինչի համար ժողովուրդ ջան։ Աստված ասեց, պետականություն ստրուկի մտածելակերպով չեք կարող կազմեք։ Աստված ասել էր դուք պիտի գնաք այնտեղ ազգ դառնաք։ Ու երբ որ ազգ դառնաք, կողքերն էլ ազգեր կան։ Ու կողքերը երբ որ տեսնեն մի քիչ լավ եք ապրում, կարողա նախանձեն, կարողա սկսեն կռիվ անել ձեր հետ։ Դուք դրան պատրաստ չեք։ Դուք պատրաստ չեք պատասխանատվություն կրել, որովհետև դուք ապրել եք ստրուկի կարգավիճակով, ամեն ինչ հոգվելա ձեր համար, հոգացվելա ձեր համար, ամեն ինչ տրվելա ձեզ ասել են, «Էս արեք դուք էդ եք արել», ասել են գնաց տեղից այնտեղ, «Էս ժամին էստեղ» եւ այլ եւ այլ։ Դուք ձեզ համար ազատ չեք եղել։ Եվ որպեսզի իմ խոստմունքի երկիրը ձեզ իրականում օշնություն լինի, ձեզ պետք է որ այստեղ փոխվի։ Այստեղից է սկսում։ Այդ ազատագրության process-ը, այդ ազատագրելը Եգիպտոսից դուրս հանելը առաջի քայլն էր ուղակի, բայց իրական աշխատանքը այն նոր էր սկսում։ Դրա համար 10 մի ամսվա փոխարեն տևեց 40 տարի եւ ի վերջո էլի էտել չհերիքեց, որովհետեւ այն ամբողջ գեներացիան, որ դուրս էր եկել, մահացավ, իրենց որդիներն ու դստերը մտան։ Մենակ 2 հոգի, Քաղեբն ու Հեսուն, մտան խոստմունքի երկիրը, որովհետեւ կարեցել էին։ Ինչի համար Աստված համոզվեց։ Այն որ ասես գնացեք լրտեսության, ուղարկեց, իրեն գնացին, մենակ տեսան խնդիրներ։ Բայց Հեսուն ու Քաղեբը գնացին, տեսան հնարավորություններ։ Ամեն։ Նույն բանը ժողովուրդ ջան, մեր հետ է լինում։ Հիսուսի գալուստով, այն որ ասում ենք զատիկ ենք նշում, իր մահով ու համբարձումով այդ ազատագրության process-ը մեղքից եղավ։ Աստված այդ կապանքը, որ մեզ կապում էր մեղքին, ջարդեց, քանդեց, փշրեց։ Բայց դրանով մենք ազատ չենք, որովհետև մենք այն մեր հին մտածելակերպը, այն մեր հին տրտնջալը, ախար առաջ լավ էր, այն իսրայելցիք էլ ասում են, Եգիպտոսում մեր հացն ու ջուրը ունեինք, գիտենք որը որից հետո է, չենք մտածում վաղը ինչ պիտի անենք, լավ էր, էլի Աստված ջան, բերեցիր մեր հասցրեցիր այս անապատը, որ մեռնենք։ Սկսեցին տրտնջալ։ Փոխեք ժողովուրդ ջան։ Սկսեցին ասել, իմ հին կյանքը լավ էր։ Ու ես համոզված եմ ժողովուրդ ջան, ամեն քրիստոնյայի կյանքում իրական ապաշխարությունից հետո գալիս է մի ընթացք, վաղ թե ուշ, որ ինքս ինքան մի հատ sense հարց է տալի, ախար առաջ լավ էի ապրում։ Համբավ ունեի, դիրք ունեի, մարդիկ ինձ բանի տեղ էին դնում։ Էսեր, մի խոսքս կշիռ ուներ եւ այլ։ Այն հպարտությունս, այն որ ինձ մի հատ թարս նայում էին, ես ոնց եմ անում, ես ինչ եմ անում։ Այդ կարոտում եմ։
Եկել եմ Աստծուն եմ դառը ինչ կա խնդիր կա եկավ գլխիս։ Սերիս բարի գալուստ անապատ է։ Ու ասում ենք, պակաս բան չեմ ունեցել, լավ ապրել եմ ըստ պահանջի, չէ՞, կան մեր մեջ Ժողովուրդ ջան, sense մարդիկ, որ մինչև ապաշխարությունը լավ էլ ապրել են։ Մենք ենք էլ է։ Հիմիկ էլ ենք լավ ապրում, փառքաս։ Բայց ինչա դուրս գալիս երներս։ Այդ մտածելակերպը, այդ ստրյուկի մտածելակերպը Աստված ասեց ձեզ կխանգարի, որովհետև առաջին խոչընդոտից դուք միանգամից հետ կքաշվեք։ Առաջի թշնամին, եթե գա ձեր վրա, դուք միանգամից կվախենաք, կփախչեք, կպահկվեք։ Ու ասում է, ես այտենց ազգ չեմ կարա կառուցեմ իմ նախատեսած վայրում, այդ Քանանի երկրում։ Ու այդ 40 տարին Ժողովուրդ ջան, Աստված մատակարարեց ամեն ինչ։ Երկնքից հացը թափում էր, գիշերը մի հատ կրակի սյուն էր, ուղղություններ ցույց տալի համ իրանց տաքացնում էր, առավոտն էլ, որ անապատի մեջ շոկ կրակ, ամպեր էլի սյունի նման, ծածկում էր իրանց արևից, էլի ուղղություններ ցույց տալիս, շոր ու կոշիկ չեն մաշի այդ 40 տարվա մեջ, պատկերացրեք։ Ինչ հրաշք ասես տեսել են, կարմիր ծովը ճեղքվեց, քարից ջուր բխեց, Աստված իրանց հետ խոսաց, երկիրը բացվեց, մարդիկ կենդանի ինգան դժոխք, տեսել են այս սաղ։ Լիքը հրաշքներ, լիքը լավ բաներ։ Իսրայել ազգից ոչ մեկ Ժողովուրդ ջան, այդքան հրաշք տեսած չկա։ Բայց էլի չօգնեց։ Ասում այդ 40 տարվա մեջ էլի այդ գեներացիան Աստված ասեց, չէ, դուք չեք մտնելու։ Ձեր հետ չեմ կարող աշխատանք տանեմ, ձեր ուղեղը արդեն այնքան է արմատացված այդ ստրկության մեջ, որ դուք չեք ուզում այդ թողեք, որ դուք չեք ուզում այն հին մտածելակերպը թողեք, այն հին ապրելաձևը, այն հին ձեր հպարտությունը, այն հին վարմունքը, այն հին պատասխանելը եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Սա ձեզ այդ խանգարում է։ Իրական ազատությունը դրա մեջ չի։ Ամեն։ Եվ մի շատ կարևոր հանգամանք այդ ընթացքում ամենալավ ձևը միջոցը, որպեսզի դու քեզ նախ ճանաչես, այն է, որ դու իրականում հիմա ազատության մեջ ես, որովհետև ազատությունը ինքը իր հետ բերում է պատասխանատվություն, որպեսզի ճանաչես դու իրոք այդ ազատության մեջ ես, այսենց ո՞նց ես վարվում։ Եթե մեկը քեզ գալիս է ինչ-որ մի բան ասում, դու փորձում ես պատճառաբանություններ գտնել, մահանաներ բռնել, արգումենտացիաներ, սենց ասած քեզանից բերել, որ ես չէի, ինքն էր։ Այ որ ինքը ես չաներ, ես չէր լինի, Ադամի նման։ Քո սարքս կնիգը բերեց տվեց ինձ այդ պտուղը։ Կնիգն էլ ասեց, օձը բերեց ինձ համոզեց։ Եվ այդպես շարունակ Ժողովուրդ ջան։ Այդ նշանակում է, որ մենք պատասխանատվությունը մեր վրայից դնում ենք մենք ուրիշի վրա։ Կոպիտ է հնչում, բայց սա ստրյուկի մտածելակերպ է։ Ամեն։ Տեսեք։ Հաջորդ ֆոլիայի մեջ ես հիմա փորձել եմ այդ բացատրել, այդ Եգիպտոսն ինչա, այդ անապատը ինչա, այդ Քանանի երկիրն ինչա։ Պատկերացրեք Եգիպտոս այդ ստրկությունն է, մեղքն է, անապատը այդ քո դասարանն է, դպրոցն է, եւ Քանանը այդ ազատությունն է, որ վերջի վերջո Աստված ուզում է, որ քեզ հասցնի դրան։ Ու այդ ազատության համար Ժողովուրդ ջան, իր մեջ Աստված մի հատ պակետ է, ասենց ասած կազմ է, որի գլխավոր բաներից մեկը հենց այդ պատասխանատվությունն է։ Ու Սուրբ Հոգին ասց չէ, Հիսուսը ասում է, չէ, ասում է, ով ում որ որդին ազատի, նա իրականում ազատ կլինի։ Ու Աստված այդ գործն անում է իր հոգով։ Այդ իրական ազատ լինելը, Ժողովուրդ, մարդ բանտում նստած կարա ազատ լինի։ Քանց թե այն մարդը, որ բանտում չի, կարա կապանքների մեջ լինի։ Ինձ հետ եք։ Լավ օրինակ բերվեց։ Մարդ կարա հիվանդանոցում իր բանի մեջ սենց կապած ամեն գործիքից, բայց Աստծո կողմից այդ մտքի նորոգությունը միանգամից գա, ինքը դրանից ազատագրվի, ազատության մեջ լինի, քանց թե մարդ, որ առողջ է, բայց իր միտքը կապված է։
խանգարում է իրեն ինչ որ մի բան տենալ Աստծուց։ Ամեն։ Եվ տեսեք, այդ անապատի մեջ առաջնային բանը, որ Աստված ուզում է, դա այն էր, որ մենք մտնենք կռվի մեջ։ Բայց որ կռվի մեջ։ Կռիվ դու քո հետ։ Եթե դու քեզ չհաղթահարեցիր, արտաքին թշնամուն երբեք չես կարող հաղթես։ Ու Աստված այդ անապատում հենց այդ գործը արեց, ժողովուրդ ջան։ Ասեց ամեն ինչ կմատակարարեմ։ Այդ անապատի մեջ էր։ Երբ որ ասում եմ ես ձեզ սովորեցնում եմ մի բան, դուք մեկ հոգա, թե ինչ պիտի ուտեք, ինչ պիտի խմեք, ինչ պիտի հագնեք, որտեղ, չէ՞, Հիսուսի խոսքերն են։ Արքայությունը փնտրեք։ Ասում եմ, բայց այդ ընթացքում կենտրոնացեք մի հատ ձեր վրա, այն հին բաների վրա, այն, որ ապաշխարել ես, այդ միջալոց մի բան ասեմ, չէ, որը գալիս ենք ապաշխարում ենք, այն առաջի մի քանի ամիսները, տարիները կարող է, այնպես լավ է, այնպես հաճելի է, չէ, ոչ մեկի հետ խնդիր չունես, աշխարհը տեսնում ես այնց ռոզվի պատկերով, ակնոցներով, ամեն ինչ լավ է, բայց հետո գալիս է մի բան մեկ էլ, ահա Ժողովուրդ Եգիպտոսի ժողովուրդը, երբ որ դուրս էր գալի, այն ինչ ցնծություն, այն ինչ ուրախություն, այն ինչ լավ էր, մեկը մեկին աղբերություն, բաներ, բայց հենց եկան առաջի մի հատ դժվարության հանդիպեցին, ահի այն վաղ լավ էր։ Հետ գնացինք Եգիպտոս։ Մեծ տիրություն էին անում այն վաղ։ Ու ես հիմա գալիս է այն ընթացքը, որ Աստված ասում է, ահա, հիմա ժամանակն է, որ դու քո վրա աշխատես։ Որ աշխատես նրա վրա, որ մոռանաս այն ինչ որ եղել է, քո հին մտածելակերպն ու բարմունքը, քո բնավորության որոշ կետերը, որ խանգարում են քեզ։ Դա կարա լինի քո սովորություններ, վատ սովորություններ, սիրելիներս, կան լավ սովորություններ էլ, վատ սովորություններ, ինչ որ ծբած ցանկություններ, չէ՞, քո մարմինը, կրքերը շատ ժամանակ քեզ խանգարում են այդ ճանապարհին, այդ ազատագրության process-ին, որ դու հասնես Քանանի երկիր, որովհետև Աստված ասում է, այդ Քանանի երկիրը ժողովուրդ ջան, այն որ պատրաստել եմ, պետք է պատրաստվեք, չեք կարա տենց ուղղակի գաք ու սպասեք ինձանից, որ ես պատասխանատվություն պետք է վստահեմ։ Աստված կոպիտ ասած ժողովուրդ ջան, մեզանից սպասում ասում է, ինձ ապացուցի, որ դու վստահելի մարդ ես։ Ինձ ապացուցի, որ ես քեզ կարամ վաղը չեմ մյուս օրը մեծ բաներ վստահեմ, չէ՞։ Նույն բանը, ես եթե իմ տղային, որ 5 տարեկան է հեսա դառնում, 2 կոպեկ տամ, ասեմ մտի, մի հատ հաց առ, չնայած ես հիմա չեմ տա, բայց գալիս եմ, չէ՞ մի տարի որ սկսում ենք վստահել։ Ասում ենք տղաս մի հատ մտի հաց առ, այդ տղեն էլ մտնում է մի հատ սիրուն քաղցրավենիք հա տենում, ասում է, լուչ է ես առնեմ։ Իմ դուրը էսա գալի։ Առնում է դուսա գալի, ասում է, պապ, նայա ինչ եմ բերել, ինչ լավ բան է։ Իրա կարծիքով էդի լավ բան է։ Բայց ինքը իմ խոսքը չլսեց։ Ես մյուս անգամ կվստահեմ ավելի գումար իրան, ժողովուրդ, որ ինքը էթա։ Չէ, չեմ վստահի։ Բայց մեր Աստված ինչ է կարծում, թե պիտի ուրիշ ձև գործի։ Որ այսօր մի փոքր բան տվելա վստահելա, մենք ընտիր չեն գտնվում դրա մեջ ու սպասում ենք, դե ջան, ես բայց գիտեմ, որ էս էլ կարամ անեմ։ Ասում եմ, քչի մեջ հավատարիմ չէ, լար շատներ չեմ տա։ Ամեն, ու այս ամենը ժողովուրդ շատ դժվար է։ Շատ դժվար է։ Ես չեմ ուզում ինչ-որ ձեզ սխալ պատկեր մատուցեմ, որ գիտեք ինչ, եկեք Աստծուն ամեն ինչ լավ է լինելու, բայց անապատով պիտի անցնես։ Աստված խոստմունք է տվել հավիտենություն իր ներկայության մեջ, բայց դրան հասնելու համար ճանապարհ պիտի անցնես, պիտի սովորես դրան, որովհետև Աստված չի ասում, գիտես ինչ, արի հավիտենություն, հավիտյան պիտի լայլա լինի։ Չէ, Աստված ասում այդ հավիտենության մեջ նոր սկսում ենք աշխատել։ Պետք է թագավորներ լինեք, պետք է քահանայություն անեք, պետք է թագավորներ ստանձնեմ ձեզ, պատասխանատվություն տամ։ Բայց ես չեմ կարա ձեզ տամ, եթե դուք պատրաստ չեք։ Ժողովուրդ ջան, Իսրայելը այդ առաջի գեներացիան դրա համար չհասավ այդ Քանանը, որովհետև իրենք պատրաստ չէին այդ ամեն ինչից հրաժարվել։ Էդի այնքան շուտ դու գաս այդ գիտությանը, որ այո, ես հիմա անապատով եմ ասնում ու ես հիմա պետք է իմ վրա աշխատեմ, այնքան ավելի լավ, որովհետև այնքան ավելի քիչ խորություն տված կլինի այդ արմատները, որ գցել ես։
Դրա համար ասում է երանելի է, որ երիտասարդության տարիքում ես Աստծուն ճանաչում։ Որովհետև այդ արմատները այդքան չի խորացել հեշտ է քաշելը։ Երբ որ դու արդեն տարիներ, տասնյակ տարիներ, արդեն ծերություն կարելի արդեն ասել, որ դու քո կյանքով ապրել ես, մեկ էլ մեկը գալիս է քեզ ասում է, գիտես ինչ, Աստված մեզ ազատագրել է, պիտի մենք հին մեր սովորություններից սկսենք արդեն կամաց ետ կանգնել, կասես 3-1 սոր 2 եկել ես ինձ կյանք ես սովորացնում։ Ամեն։ Դրա համար ես չեմ հեշտ ասում ժողովուրդ, հատկապես եթե տարիքում ենք մենք Աստծուն գալի, դժվար է, բայց անհնար չի, որովհետև Աստված ասում է ինչը որ մարդու համար անհնար է, այն Աստծու համար կարելի է։ Ամեն, ուղղակի վստահություն Աստված ուզում ու հնազանդություն, պատասխանատվություն ստանձնելու։ Այդ ազատությունը իր հետ բերում է պատասխանատվություն ժողովուրդ ջան։ Այդ հոգին այդ դրա համար ուղարկվեց, որ այդ պատասխանատվությունը ոչ թե մենակ մեր ուսերին լինի, այլ ինքը մեր հետ ասում է իմ լուծը թեթև է, եկա լեք հետևից եկեք։ Էլի լուծա։ Բայց թեթև է։ Ամեն։ Եվ տեսեք, եթե պատասխանատվություն, նաև հաշվետվություն։ Ամեն։ Եթե դու քո հոժար կամքով համաձայնել ես, Տեր գալիս եմ, պատրաստ եմ, Աստված քեզ ուղարկում է անապատ, ոնց որ Հիսուսին ժողովուրդ ջան, եթե Աստված ինքը կարիք ուներ այդ անապատով անցնել, այդ 40 օրը, բա մենք ով ենք, որ մենք ասենք ես պատրաստ եմ։ Ես այնքան բան եմ տեսել, այնքան փորձ ունեմ կյանքի, այնքան եմ ամեն ինչին մասնակցել, այնքան գիտեմ։ Աստված ասում է ինձանից շատ չիմանաս։ Ինձանից շատ չիմանաս, որովհետև այդ քո գիտեցածը փորձության մեջ ես դուգում։ Ամեն։ Ու այդ փորձությունը, եթե չգա, ժողովուրդ ջան, անկեղծ եմ ձեզ ասում, եթե մենակ զուտ գրքից բաներ կարդանք, ասենք, հա, ես պատրաստ եմ, ասեմ ձեզ, իրականում դու կտենաս, եթե պատրաստ ես թե չէ, եթե ընկնես դրա մեջ։ Աստված հենց էդ էլ արեց։ Ուղարկեց, մանանան թափեց երկնքից, ասեց կերեք, բայց մենակ մի օր այսօրվա համար հավաքեք։ Չմտածեք վաղվա համար էլ հավաքեմ, մարդ ես, էլի կարողա չգա։ Ստրուկի մտածելակերպ։ Աստված ասել է, ես ձեզ կտամ ամեն օր, մենակ շաբաթ օրվա համար կհավաքեք, որովհետև այդ օրը սուրբ է, որ պետք է սուրբ պահեք իմ համար, պետք է գործ չանեք։ Մենակ այդ օրվա համար կհավաքեք, բայց մնացած օրերը մենակ այդ օրվա համար կուտեք ու վերջ, ավել չհավաքեք։ Այն մարդիկ, որ էլի չվստահեցին, հավաքեցին, փչացավ։ Հաջորդ օրը փչացած էր արդեն։ Որտեվ ժողովուրդ ջան, էս էլ է մտածելակերպ, որ մեզ խանգարում է Աստծո արքայությունը լիովին հասկանալ, որ այո, Աստված մատակարարող է, ժողովուրդ։ Եթե խոստմունք է տվել, այդ խոստմունքը կասկածի տակ չդնեք։ Այն որ ասում է հավաք հետ շտեմարանները լցրեց, ասես լավ բերք եմ տվել։ Հիսուսն էլ ասում այ անմիտ մարդ, վաղը չգիտես քո հետ ինչ անելու։ Էս ինչ ես անում։ Ես քեզ խոստացել եմ։ Մեկ մտածի ինչ կուտեք, ինչ կխմեք, ինչ կհագնեք, ես կհոգամ։ Այդ անապատում ինքը հոգում է։ Ամեն։ Ինչ-որ մի բան ստանում ես։ Ահա։ Ու պատասխանատվություն տվել է Աստված։ Գալու է մի օր, որ ինքը հաշվետվություն է ուզելու։ Ամեն։ Շատ պարզ մի օրինակ։ Աշխատանքի վայրում ինձ հիմնարկի տնօրենը ինչ որ մի գործ վստահեց, ասեց դու ունես սրա համար 30 օր ժամանակ։ 15 օր հետո ես ուզում եմ տեսնեմ քո առաջընթացը։ Եվ 30 օր հետո ես ուզում եմ տեսնեմ արդյունքը։ Ինքը վստահելով ինձ այդ, միաժամանակ ուզում էր հետևեր։ Այդ վստահությունը ես ոտնահարում եմ, թե մի բան էլ ավել եմ անում։ Ամեն։ Ու ինքը ինձ կանչեց հաշվետվության։ Ես իրեն բացեցի ամեն ինչ, ինչ որ արվել էր, ցույց տվեցի, սենց, ասեց, օքեյ, լավ է։
ապրես։ Բայց նաև եղել են դեպքեր, որ ես չեմ իր սպասումը կատարե։ Ինչ արեց, ասեց վատա, շատ վատա։ Ես զգացի, որ այդ վստահություն կորցրեցի, մյուս անգամ էլ այդքան բաներ չէր տալի։ Մինչև կամած նորից էլի ձեռք բերեցի։ Okay։ Եվ որպեսի չասեք, ես իրանից ես ինչ բաներ է հորինում, Ժողովուրդ ջան։ Լավ է որ տենց չասեք, կամ եթե ասում եք, էսա կանենք էդի, տենանք էլ որդից եմ այդ հորինում։ Մի հատ էլ փոխեք հաջորդ ֆոլիան, Ժողովուրդ։ Այս առակը ինձ թվում է բոլորի, եթե ոչ բոլորի շատերը ծանոթ եք։ Լսել եք, կարդացել եք հաստատ։ Այս այն առակն է, որ Հիսուսը պատմում է իր աշակերտներին, ասում է. Ինչպես մի մարդ մի օտար երկիր էր գնում, իր ծառաներին կանչեց եւ իր ունեցածը նրանց հանձնեց։ Ահա, էսի առակա Ժողովուրդ ջան։ Աստված իր առակներով շատ անգամ ինքը իրեն է այդ առակի մեջ դնում եւ իր ծառաներին։ Այս առակը խոսում է եկեղեցու մասին, okay, ուրիշ ոչ մեկի։ Խոսում է Աստծո ու իր եկեղեցու մասին։ Ասում է ուզում էր գնար, դուրս գար։ Հիսուս գնաց։ Բայց գնալուց առաջ կանչեց, ասեց Ժողովուրդ ձեր վրա պատասխանատվություն եմ թողում, ավետարանը քարոզեցեք, հիվանդներին բժշկեք, մարդկանց ազատագրեք, մեռելներին հարություն տվեք, այն ինչ որ ինքն էր անում, տվեց իրանց։ Հիսուսը այդ իշխանությունը, այդ զորությունը, այդ պատասխանատվությունը հանձնեց իր աշակերտներին ու գնաց։ Իր ունեցածը նրանց հանձնեց։ Մեկին 5 քանքար տվեց, մյուսին 2, մյուսին 1։ Ամենակարևոր խոսքը Ժողովուրդ։ Յուրաքանչյուրին իր կարողության չափ։ Հալելույա։ Հալելույա Տեր։ Տեսեք։ Շատ կարևոր է հասկանալ, որ Աստված վստահում է մարդկանց գործեր, ոչ թե սենց զարկցելով, այլ կարողության չափով։ Okay։ Ու այդ կարողության չափը Ժողովուրդ ջան, ինքը ամենից լավ գիտի։ Աստված մեզ ստեղծել է, գիտի մեր թուլությունները եւ մեր ուժերը։ Ամեն։ Գիտի մենք ինչ ենք լավանում, ինչ ենք վատանում, գիտի որտեղ ենք թուլանում, ինչ պիտի գա, ինչ խոչընդոտներ պիտի գա, որ մենք ճանապարհից շեղվենք, այդ ամեն ինչ ինքը գիտի։ Ու ինքը այդ իմանալով հանդերձ, ասում է մեկին 5 տալի, շատ բան է վստահում։ Մեկին 2, մեկին 1։ Յուրաքանչյուրի կարողության չափով։ Okay։ Թե այս ինչ է նշանակում, վերջում կբարձաբանենք Ժողովուրդ։ Շարունակենք։ Ու շուտով գնաց։ Եվ այն 5 քանքար առնողը գնաց նրանցով բան արավ, գործ արեց, այդ քանքարը Ժողովուրդ ջան, արծաթի մասին է, փողի մասին է խոսքը գնում։ Okay։ Շուտով գնաց։ Եվ այն 5 քանքարանողը գնաց նրանցով բան արավ եւ ուրիշ 5 քանքար էլ շահեց։ Այդ 5 բանը, որ վստահվել էր, քանքարը կրկնապատկեց Ժողովուրդ ջան։ Այսի մեզ նաև սովորեցնում է, որ Աստված ինքը եթե մի բան վստահում է մեզ, ինքը սպասում է մեզանից կրկնապատիկը հետ կամ գոնե բազմապատկենք։ Այս այնն է, որ իմ տնօրենը ասում է, այս գործը արա, ինձ ասում է, ինչ է սպասում, ես կարամ հիմա ինչ անեմ, այդ նույն ժամանակահատվածում իր սպասումները գերազանցեմ։ Okay։ Շարունակումը։ Այնպես էր նրան, որ 2 առավ, ուրիշ 2-ն էլ շահեց։ Հիմա այդ 2-ին էլ որ այդ 2-ը որ տվել էր, ինքն էլ 4 դարձրեց։ Իսկ այն 1 առնողը գնաց գետինը փորեց եւ իր տիրոջ արծաթը թաքցրեց, հաջորդ խոսքի մեջ է։ Ջնջվել է։ Ասում են էլ որ 1 էր տվե, այդ վեկալեց, պահեց, ծածկեց, չգործածեց, ի հայտ չբերեց, չցուցաբերեց, վստահությունը արհամարեց։ Հետո ինքա պատճառաբանություններ է բռնում, թե խիդա արեց։ Ու կշարունակենք։ Հաջորդ ֆոլիան, բացեք։ Եվ շատ ժամանակ հետո գալիս է այն ծառաների տերը եւ նրանցից հաշիվ առնում։ Տեսեք, շատ ժամանակ է անցել։
Ես կասեի այնքան ժամանակ, որ այդ ծառաները էլ չէին սպասում այդ տիրոջը։ Դե արդեն շատ է անցել, դե ինչ իմանաս, երբ կգա, թե կգա, չի գա։ Մեն բան ասելա, գնացելա։ Բայց ասում է, այդ շատ ժամանակը, որ անցավ, եկավ։ Ու ինչ արեց։ Հաշիվ էր առնում։ Ասեց, եկեք նստեք, հիմա տենամ ինչ է կարել այդ իմ վստահված քանքարները։ Հələ բերեք տենամ։ Որովհետև ես մինենց Աստված եմ, որ ուզում եմ, որ ինձ պատասխանատվություն վերցնողը նաև հաշվետու լինի։ Ամեն։ Եվ այն 5 քանքար առնողը մոտ եկավ, ուրիշ 5 քանքար էլ առաջ բերեց եւ ասեց. «Տեր, ինձ 5 քանքար տվի, տես, ուրիշ 5 քանքար էլ շահեցի նրանց վրա»։ Նրա տերն էլ ասեց նրան. «Լավ, բարի եւ հավատարիմ ծառա, քիչ բաների վրա հավատարիմ էիր, ես քեզ շատ բաների վրա կդնեմ, մտիր քո տիրոջ ուրախությունը»։ Հետո շարունակում է. «Եվ այն 2 քանքար առնողն էլ մոտ եկավ եւ ասեց. Տեր ինձ 2 քանքար տվիր, տես 2 ուրիշ քանքար էլ շահեցի նրանց վրա»։ Նրա տերը նրանց ասեց. «Լավ, բարի եւ հավատարիմ ծառա, քիչ բաների վրա հավատարիմ ես, քեզ շատ բաներ էլ կտամ։ Մտիր քո տիրոջ ուրախությունը»։ Ժողովուրդ, զգացիք ինչ կատարվեց։ Այն ում որ շատ էր վստահ է, այն ում որ մի քիչ էր վստահ է, երկուսն էլ նույն վարձը ստացան։ Մենք մարդկային մտածելակերպով կարող է սպասենք, որ այն 5-ը, բայց վստահ 10-ը բերի այդ էր։ Ու հա 10-ը համեմատեցիր այդ 4-ի հետ։ Աստված ասում է, ինձ համար կարևորը ավելացնելն է, բազմապատկելն է։ Այդ անելուց դու իմ վստահությունը շահեցիր ու բոլորի վարձն է նույնն է։ Շարունակենք, հետո նոր կանադառնանք նորից սան ժողովուրդ։ Եվ այն 1 քանքար առնողն էլ մոտ եկավ եւ ասեց. Տեր, ես ճանաչում եմ քեզ։ Ես քեզ գիտեմ։ Որ դու մի պինդ մարդ ես, հնձում ես, որ չես որ չսերմացիր, եւ հավաքում ես, որ չփռեցիր, եւ վախենալով գնացի, թաքցրի քո քանքարը գետնի մեջ։ Ահա քոնը առ։ Ինչ որ տվել էր ան լուչե քեզ տամ, քանց թե վախում եմ, որ այնց լուրջ ես, քանի որ քեզ ճանաչում եմ։ Ջորջան, այդ մարդը տիրոջը փաստորեն ճանաչում էր։ Ու հետո Տերը ասում է չար եւ ծույլ։ Ջորջ, կարանք սա ինձ ենթադրենք, որ այդ ծուլությունը Աստծո համար չարություն է։ Ամեն։ Չար եւ ծույլ ծառա։ Գիտեիր։ Ախար իմանալով հանդերձ չես արել։ Հələ տեսեք ժողովուրդ, ինչ բանա դուրս գալիս են, որ Մատթեոս 7-ում Հիսուսն ասում է, ոչ ինձ բոլոր տեր ասողները կգան ու կմտնեն Աստծո արքայությունը։ Չէ՞։ Այդ երևի դրա մասին էլ խոսում է։ Իմանալով հանդերձ ինքը Աստծո կողմից վստահված գործը թաքցրեց, փոսի մեջ գցեց, թաղեց։ Ու հետո ասում է դե վախում էի քեզանից։ Կարողա կորցնեի դա։ Աստված ասում է, եթե վախում էիր, եթե քո մեջ վախեր կար, որ այդ գործը անեիր, աջակցեիր, որ մեկ ուրիշը աներ։ Ասում է տայր սեղանավորներին։ Ուրեմն պետք էր, որ իմ արծաթը սեղանավորներին տայր, եւ ես գքայի տոկոսով կառնեի իմը։ Տեսեք, Աստվածը շնչում է այս գրած, ժողովուրդ։ Արդ առեք դրանից քանքարը եւ տվեք 10 քանքարն ունեցողին, որովհետեւ ամեն ով որ ունի, նրան կտրվի եւ կավելանա, բայց որ չունի, նրանից էլ այն ունեցածն էլ վեր կառնվի։ Եվ այն անպիտան ծառային հանեցեք դրսի խավարը, այնտեղ կլինի լացը եւ ատամների կրճտելը։ Այս առակի մեջ այնքան գանձեր կան, այնքան հայտնություններ կան, այնքան բաներ կան, որ սենց ուղակի շատ ժամանակ ես մի
2-3 օրվա բան չի, եսի ամիսներով պետք է ուսումնասիրես, այս ամեն ինչը ունես բաները པարզ գալի, իհայտ գալի, որ ասում ես։ Ես ոնց եմ կարում սրան լուրջ չվերաբերվեմ։ Ես Տեր ջան, ոնց կարամ քո խոսքին sense լուրջ չվերաբերվեմ, որ դու այսքան པարզ ես խոսում իմ հետ, այսքան པարզ ես ցույց տալիս ու բացատրում։ Ու մեկ էլ մի բան ասեմ, Ժողովուրդ ջան, գիտեք ում է Աստված բացում։ Ով որ փնտրում է։ Ով որ ուզում է սովորի, ով որ ուզում է ավելի բան իմանա, ով որ ուզում է փոխվի։ Ինֆորմացիան միայն չի բերում քեզ ինչ-որ մի բան։ Այդ ինֆորմացիան եթե չբերի տրանսֆորմացիայի, քո կյանքը չի փոխվում։ Ամեն։ Էդ էլ գիտեր, ասում եմ գիտեի, այդ խոսքը գիտեի, Տեր ջան, բայց ոչ մի բան չփոխեց, որովհետև այդ իր իմացած խոսքը այնքան ինքը արժեք չտվեց դրան, որ գործի դնի։ Ամեն։ Հիմա տեսեք նորից վերադառնանք առաջի երկու բան հետ գնացեք։ Յուրաքանչյուրի կարողության չափ։ Հիմա տեսեք ժողովուրդ։ Մեր Աստված կարող է մեկին ասի, Աստված չի գալի ասում։ Եկեղեցու միջոցով։ Քույր եղբոր միջոցով։ Կամ գործի վայրում կապ չունի։ Բայց հանձին ես, ասենք, եկեք պայմանավորվենք, հիմա խոսում ենք եկեղեցու մասին, okay? Բայց էսի բոլոր բնագավառներին է վերաբերվում։ Ասում է, ինչով կարամ օգնեմ։ Ասում ենք դե հա, այն տեխնիկան, որ բանից հետո օգնես հավաքենք, լավ կլինի։ Մեկի մյուսին գալիս է, ինչ կարամ անեմ, ինչով կարամ բան անեմ։ Դե հա, վերջում այս աթոռներն ենք հավանում, սեղաններ ենք դնում, որ օգնես լավ կլինի։ Քիչ բան է, չէ՞ Ժորժ, այսին ինչ չի։ Թեթև բան է։ Բայց էսի ցույց է տալիս, մենք իրականում ինչքան ենք լրջությամբ վերաբերվում։ Հիմա եթե ձեզ մի հատ հարց տամ, ձեր գործատուն այտենց մի բան ասեր, դուք ոնց կվերաբերվեիք։ Առաջի ու վերջի անգամ, չէ՞ այդ կասեիր։ Մեկ ուրիշին, ասում է գիտես ինչ, հետևը այդ երկերը փոխել, այդ լույսերի հարցը, այդ գրելը եւ այլ, մի քիչ ավելի շատ պատասխանատվություն է, այդ է վստահում։ Այն մյուսին, ասում է գիտես ինչ, ես ուզում եմ, որ դու 20, 30, չգիտեմ, 40 հոգու առաջ Աստծո խոսքը ճիշտ մատուցես։ Տեսեք կարողության չափեր են, չէ՞։ Հիմա Աստված ուզում է որ մենք բազմապատկենք։ Այն որ ասվել է, Ժողովուրդ ջան, այս աթոռները հավաքելուց պետք է հավաքվի, պետք է դրվի կամ պետք է վերջում մաքրվի կամ չգիտեմ, այդ հետևի բաները պետք է կուխնին եւ այլ, կապ չունի, ինչ որ կա։ Ինչ ուզում է լինի, գործ միշտ կա։ Այդ եթե մենք վերաբերվենք դե լավ, հա ինչա որ Ժորժ ջան կլնենք այն առաջինի, այն որ մի հատ քանքարա տվե։ Դրա նման։ Որ Աստծո տված, Աստծո կողմից տված պատասխանատվությունը մենք ոտնահարեցինք, փողի տակ թաղեցինք։ Քիչ էր տրվե, ասում է, հաջորդ ֆոլիանը լբացեք։ Ասում է, բարի եւ հավատարիմ ծառա, քիչ բաների վրա հավատարիմ էիր։ Տես, այն 5-ին էլ ասում քիչ բաներ, այն 2-ին էլ ասում քիչ բաներ։ Բայց այդ քչից է սկսում։ Ասում է, այ այդ դրա վրա, որ հավատարիմ եղար, ես քեզ շատ բաների վրա կդնեմ։ Ստեղ գալիս է մեր լրջությունը։ Ինչքան ենք մենք լուրջ վերաբերվում։ Եթե մտածում ենք, դե լավ, հա, եկեղեցի է, հավաքվում ենք, լավ ժամանց է, մարդկանց էլ հանդիպում ենք, տեսնում ենք եւ այլ, անցնում է ժամանակը, պրծնում է, Էդում ենք մեր տներով ու սկսենք մեր հոգսերով զբաղվենք հիմա։ Ժողովուրդ, եթե դու տենց եք մտածում։ Ես ես ասեմ, դուք Աստծո կողմից տված պատասխանատվությունը ոտնահարում եք։ Խի համեմատեցի գործատուի հետ։ Եթե իր մոտ ես այդ լրջությունը ցույց տալիս, ես չեմ ասում ի ցույց տուր։ Պիտի ցույց տաս։
Բա ինչ ես մտածում Աստծո եկեղեցում, Աստծո մարմնի մեջ։ Որքան ավելի պատասխանատվություն պետք է կրես։ Քանի որ գիտես, որ ոնց որ այնտեղ պետք է գաս հաշվետու լինես։ Ոչ թե մարդկանց առաջին։ Մարդկանց առաջին չես հաշվետու լինում։ Այլ հաշվետու ես լինում Աստծո առաջին։ Ամեն։ Այս գիտեմ, որ ես վերջերս ինձ բաներ եմ ասում, որ կարևոր է։ Դե մի հատ հետ գնա։ Առաջ, այդ իմ։ Մտիր քո տիրոջ ուրախությունը։ Տեսեք, չի ասում մտի երկինք։ Մտի տիրոջ արքայությունը։ Հա։ Չի ասում, դրա, ասում է տիրոջ ուրախությունը։ Տիրոջ ուրախությունը մտնել է նա, որ Աստված քեզանից գոհ է։ Ամեն, հալելույա։ Որ ուրախ է։ Որ այլ ասում է տեսեք հլա, իմ տղեն է, իմ դուստերն է։ Հələ մի հատ նայեք։ Ու քանի որ ինքը իմ խոսքը տենց բարձր է պահում, այդ աթոռները ոչ թե մենակ հավաքում է դնում այնտեղ, մի հատ էլ մաքրում է գետինը։ Այ ինքը բազմապատկում է, այդ իմ տված քանքարը դարձնում է 4 կամ 10։ Ամեն։ Տեսեք ժողովուրդ, մեծ բաների մասին չեմ խոսում։ Բայց Աստված ասում է, այդ անապատով որ անցնում ես, ես քեզ պետք է փորձեմ։ Ես պետք է ճանաչեմ, դու, չէ, գնես։ Ես պետք է քեզ տանեմ նրան, որ դու քեզ ճանաչես։ Որ երբ որ գա արդեն հաշվետու լինելու, դու մահանաներ չբռնես։ Որ դու քեզ իմանաս։ Աստված մեզանից լավ է ճանաչում, նենց որ, բայց քեզ մոտիվացիա տալու համար դու ասում ես, Տեր ջան, ես ուզում եմ քեզանից պատասխանատվություն, որ քեզ ապացուցեմ, որ ես վստահելի մարդ եմ։ Ամեն։ Ոխականջս։ Հաջորդ ֆոլիան էլ բացեք, Ժորժ ջան, արդեն ավարտին եմ հասնում, հա, չեք հոգնի, չէ՞, բրցանք։ Ասում է Տեր քեզ ճանաչում եմ, Ժորժ ջան, այս խոսում է նրա մասին, որ այո, իր ժողովուրդն է դա ել է։ Իրան ճանաչող ժողովուրդն է։ Ասում է լսի, ասվել է, որ ես մի բան անես, բայց դու քո մեջ վստահ ես, որ կարաս, չես կարող անես, կարող չեմ կամ ժամանակ չունեմ։ Էդ էլ Ժորժ ջան մեղք չի, չէ՞, որ ինչ-որ մի բան այդ բան չեն կարող անենք, մեղք չի։ Բայց ասում է տայր ուրիշին։ Զանգեր ասեր կարաս իմ տեղ անես։ Չէ՞։ Նարեկս պետք է պաչեմ։ Ժորժ Եթե պատասխանատվություն, մի անգամից իմ միտքը նարեկն է գալի։ Ես չեմ ցապազանցնում, Ժորժ ջան։ Այդ մարդուն ինչ ասում եմ, ինքը վատ ազգում իրան, որ ես փորձում եմ միջամտեմ։ Փշակավեցի։ Բայց ինքը ցույց է տալի դրանով ոչ թե ինձ, Ժորժ ջան, այլ Աստծուն։ Հա մի քիչ էլ ինձ, չէ՞ որ հա չէ, կարամ լրիվ թողեմ, Նարեկ ջան զբաղվի։ Պատասխանատու մարդ ես դու։ Բայց պահի տակ մի հատ գնում եմ, տենում եմ, հա։ Ուր ենք հասել, ինչ ենք անում։ Չէ՞։ Ու ասել ենք, չէ, Նարեկ ջան, քո գործը այն է, որ հա մի հատ օգնես տեղ դասավորենք, այն հետևը բանանես։ Ինքը այնքան բան անում, դուք չեք տեսնում ես ժողովուրդ։ Ծառայությունից առաջ մինչև բոլորը հավաքվել, ու ծառայությունից հետո որ արդեն շատերը գնացել են։ Այնքան բան անում, չեք պատկերացնի։ Ես ասում եմ, որ մի քիչ էլ իմ աղբորը գողամ, որ այդ գործը հենց այնպես չի։ Ամեն։
Ահա քոնը առ նրա տերն էլ պատասխանեց եւ ասեց. «Չար եւ ծույլ ծառա»։ Մի հատ հարց ժողովուրդ։ Ձեր աշխատանքի վայրում դուք կուզեք ձեր տնօրենից այս խոսքերը լսեք։ Անկեղծել եք մի հատ ձեր հետ, չէ։ Բայց դիեզերքի տնօրենից կուզեք այդպես բան լսեք։ Ու մի բան էլ ձեզ ասեմ, իմիջիալոց եկեղեցով չի սահմանափակվում։ Բայց եկեղեցին լավ տարբերակ է, որ դրանով դու ճանաչես քեզ, ինքդ քեզ, թե իրականում ինչքան ես լուրջ վերաբերվում այդ խոսքին։ Ու սկսում է նրանից, դի ասեմ, սկսում է նրանից, թե գալիս է Կիրակի, դու ոնց ես մոտենում այդ հարցին, գնալ, չգնալու։ Տեղից սկսում է ժողովուրդ, անկեղծ եմ ձեզ ասում։ Եթե քո համար խոչընդոտող բան չկա լուրջ, չեմ ասում որ չեն կարա բացակայենք, չէ, դրա մասին չի խոսքը ժողովուրդ ջան, բայց քո այնշտելունգը, ոնց են ասում հայերեն։ Դիրքը, դիրքորոշումը, ապրես, քո դիրքորոշումը ո՞րն է դրան։ Դու կձեռնարկես քայլեր, որ աջակցի նպաստի քո գնալուն, թե դու մի բան էլ ավել կփորձես խոչընդոտել քո գնալը։ Ինքդ քեզ։ Ամեն մեկս մեզ քննելու համար շատ լավ օրինակ ասա, ժողովուրդ ջան։ Okay? Ես չեմ ասում, որ դրանով է պայմանավորված քո փրկությունը կամ քո մնացած վստահությունը եւ այլ, բայց էս լավ ինդիկատոր է։ Շատ լավ ինդիկատոր է։ Որովհետեւ մի բան էլ ասեմ, հա, դրանով չի սահմանափակվում։ Եկեղեցում նստած էլ դու կարաս սխալ ճանապարհի վրա լինես։ Դա չի, բայց պատասխանատվություն ես ստանձնում։ Պատրաստ ես փոքր բան վերցնես, ավելացնես, Տիրոջը վերադարձնես, որ ինքը վաղը չեմ իսօր էլ ավելի բան վստահի։ Ամեն։ Մի հատ կառաջարկեմ։ Ով ուզի, ով չուզում, թող չմասնակցի։ Ովքեր որ կամենում են, մի պա աչքներդ փակեք։ Ես կարճ աղոտ կանեմ։ Մեզ այդ իրավիճակի մեջ հիմա սենց կմցնեմ, ու որպեսի մի հատ մենք պատրաստվենք, կամ մենք մեզ մի հատ լսենք, որտեղ ենք կանգնած։ Okay, անկեղծություն Աստծո հետ։ Ամեն։ Հալելույա։ Պատկերացրեք մի իրավիճակ։ Ամեն մեկը դեռ գիտեք ձեր համար, որ դուք ձեր հոժար կամքով եք ստանձնել ինչ-որ մի բան, ասել եք ես կանեմ, որ ոչ մեկ չի պարտադրել, այդ գործը կամ ինչ-որ մի բան է տրվել է ձեզ, որ դուք դրա պատասխանատուն լինեք, ու եկել է ժամանակը, որ գործի եք դրել արդեն։ Այդ ի գործ դնելու ժամանակ ձեր մոտիվացիան որն է, մոտիվը որն է, որ այդ գործը անեք, դա նայա էլ է, որ ինչ կասեն մարդիկ, եթե չանեմ, թե որ ես իմ Աստծո համար եմ սա անում։ Եթե երկրորդն է, ես քեզ ուզում եմ քաջալերեմ, որ սիրելիս Աստված ամեն մի մատի շարժը տեսնում է, ու Աստված քո ծածուկում արածը բացահայտ քեզ վերադարձնելու է։ Մեր արքա գալիս են քո գահի առաջ, հենց հիմա։ Ոնց որ ենք Տեր, ամենից լավ դու մեզ ես ճանաչում Տեր։ Ու գալիս են քո շնորհքի գահի առաջ համարձակությունով ու իմանալով Տեր, որ մենք որպես եկեղեցի Տեր սնվում ենք քո խոսքով, սնվում ենք քո հոգով, առաջնորդվում ենք քեզանով ու սպասում ենք քեզանից։ Գալիս ենք Տեր, որ մենք էլ ավելի մեզ լավ ճանաչենք, իմանանք որտեղ ենք կանգնած, անապատի որ մոտակայքում ենք մենք գտնվում, անապատի որ շրջանում ենք մենք հիմա, ինչի մեջով ենք անցնում, որ մենք ի վերջո հասնենք այդ Քանանի երկիր, այդ լիարժեք ազատությանը, որ ամենաշատ պատասխանատվությունն է դրվելու մեր ուսերին, որ իրականում ընտիր գտնվենք Տեր, այդ գործի համար, որ նախատեսել ես ամեն մեկիս համար,
որ ընտիր գտնվենք Տեր ու քեզ ամոթով չթողենք Տեր ջան։ Վստահ եմ Տեր, վստահ եմ որ քո խոսքը գործել է, գործում է ու հավիտյան գործելու է։ Երկինք ու երկիր կանցնեն Տեր, քո խոսքը չի անցնի։ Ամեն ինչ կվերանա, ամեն ինչ կկորչի, բայց քո խոսքը կմնա Տեր։ Ու եթե քո խոսքը ասում է, որ դու հավատարիմ Աստված ես, ուրեմն ես 100% վստահում եմ այդ խոսքին, որ դու հավատարմությունով քո Տեր իմ Աստված մեզ չես անտեսի, մեզ նույնպես ամոթով չես թողի։ Ու մեզ կառաջնորդես այն Քանանի երկիրը, այն ազատությանը, որի սկզբանե խոստացել ես Տեր ջան, ու որ դու ինքդ քո մարմնով, քո մարմինը կոտրելով ճանապարհ պատրաստեցիր Տեր։ Ու քո հոգով, որ ուղարկեցիր, որ մենք չմոլորվենք, որ մենք աջ ու ձախ չթռնենք, որ մեզ հանդիմանես, հորդորես ու առաջնորդես Տեր։ Թող քո անունը փառավորված լինի մեր եկեղեցու մեջ, Տեր, ամեն մեկիս մեջ, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ամեն։ Հալելույա։